Նյարդաբան լովնից 5 ազգությամբ հնդիկ է, Գյումրիում է բուժօգնություն տրամադրելու նպատակով։ Հայերի հետ կարճատև է շփվել, կարծիք մեր մասին, սակայն որոշակի ձևավորել է։ Ասում է, իր ցուցումներին ու խորհուրդներին հետևում են ու կատարում յուրաքանչյուր պահանջը։ Ընդամենը 1 օր առաջ է հետազոտել 4-ամյա փոքրիկին ու արագ լուծել խնդիրը։ A girl yesterday, a little tiny girl, 4 years old, and her one leg 3-4 տարեկան երեխայի հետ ազոտեցինք, նրա ոտքերը երկար ու կարճ էին, ծնողները նշեցին, որ ծննդյան պահից է այդպես եղել։ Տեղի մասնագետները պարզապես սխալ էին ուղղորդել ծնողներին, պետք էր ընդամենը հատուկ օրթոպեդիկ կոշի գնել եւ հագցնել փոքրիկին։ Ես խորհուրդ տվեցի դա անել։ Բժիշկ լովնիտը ողնաշարի մեջքի ցավերի կանգատնելով հիվանդների է շատ հանդիպել այստեղ։ Ամեն ինչ անում է մարդկանց օգնելու եւ մասնագիտական ճիշտ օգնություն առաջարկելու համար։ Հիվանդի ժպիտը լավագույն շնորհակալությունն է համարում։ As a profession, իմ Հայաստան գալու նպատակն է օգնել հայ ժողովրդին, որովհետև ես նրանց շատ եմ սիրում, հարգում, նրանք շատ լավ են ըմբռնում, թե ինչ եմ ասում իրենց, որևէ մեկը դեռ դժգոհի հերացել։ Տարբեր գանգատներով շատ են հերթագրվել նաև բժիշկ թերապևտ Ալի Ֆաեդի մոտ։ Մասնագետը հայերի մոտ բարձր ճնշում ունեցողների է նկատել։ Մեծ է նաև դիաբետիկների թիվը։ Երկու բժշկի մոտ գնացել էի, արտրոզ էին, ինչ որ Աստրոս այդ հիվանդությունն էին ինձ ասել, բուժում նշանակեցին, օգուտ չտվեց, որոշեցի այստեղ գամ։ Նկատել եմ, որ այստեղ շատ են ծխում եւ չեն հետեւում իրենց առողջությանը, նրանց փորձում են բացատրել, որ ճիշտ վարվեն իրենց առողջության հետ։ Գյումրի բժշկական կենտրոնում 500-ից 600 հիվանդ է արդեն հեշտագրվել։ Բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Իսահակյանը նշում է, որ ընդառաջել են շատերին, հավասարապես հետազոտվելու սկզբունքը պահելու նպատակով։ Սակայն ծրագիրն հիմնականում այն մարդկանց համար է, ովքեր ոչ մի արտոնությունից չեն օգտվում եւ անվճարունակ են։ Խնդրում եմ էլի բնակչությանը, որ ճիշտ մոդեցում, ճիշտ պատկերացում կազմի, որ այս ծրագիրը առաջնահերթություն է այն անվճար խավի համար, որին չեն մտնում ոչ մի սոցիալական փաթեթներ չունեն, սոցիալական ոչ մի օգնություն չունեն, այ իրենց համար է ավելի շատ, որ կարողանանք օգնենք, քանի որ ոնց որ թե բալերը հերիք չի անում, մյուս կողմից չունեն արդոնություն, բայց մենք գիտենք, որ իրականում ինքը ծանր վիճակում է գտնվում։ Ես ուղղակի խնդրում եմ հիվանդներին, ովքեր իրականում հնարավորություն ունեն վճարովի բուժման, թող չդիմեն, չգրանցվեն, որովհետև դա իրականում մեզ մի քիչ դժվար է լինում։ Հիվանդը հիվանդ է, ամեն դեպքում, բայց գարձես թե նյութական կողմնաչափ լավ չեն, քիչ մի հետացքեն վիրահատությունները, մեր կողմ ավելի ամերգայի մեջ, այսինքն ավելի արագ վիրահատություններ գնեն, հոս հետացքը մինչև որ տրամ հավաքվի, կամ ցեմը լավ որ գրնան վիրահատությունը անել։ Այս ծրագրի շրջանակներում Գյումրի բժշկական կենտրոնին աչքի հատակն ամբողջությամբ ուսումնասիրող սարք է նվիրվելու։ Սահնահավորություն կտա աչքի աննշան թվացող խնդիրները արագ հայտնաբերել, ավելին պատկերելու, տվյալներն էլ պահպանել արխիվում։ Իմայեշատյան Հովանես Խաչատրյան, Օրագից։